տարբերվել է նրանով, որ լինելու է ժողովրդի կամքը եւ ժողովրդի տված քվեյով ընտրվելու է քաղաքապետ եւ որևէ մեկի մոտ կասկած չի լինելու այդ ընտրության մեջ։ Պարոն Վանեցյան, մենք երեք տեսանք, թե ինչպես ոստիկանությունը մտավ Բարգավաճ Հայաստան կուսակցության ընտրական շտաբերից մեկը, ուսումնասիրություններ արեց, խուզարկություններ արեց, այնուհետև քաղաքապետի թեկնածուն նրանց Նաիրա Զոհրաբյանը հայտարարեց, որ պետք է նաև ազգային անվտանգության ծառայությունը ուսումնասիրի ձեզ կոչարեց եւ ոստիկանապետին այն ահազանգերը, որոնք ստանում են իրենց շտաբերում։ Եթե ես չեմ սխալվում, ԱՍԻ-ի անունով իրենց կենտրոնի պատասխանատուն ըստ Նաիրա Զոհրաբյանի տեղեկացրել է, որ զանգահարում են, հայտարարում են, թե Նիկոլ Փաշինյանին կընտրեք, քաղաքացիներն էլ ասում են Նիկոլ Փաշինյանը չի առաջադրվել, ասում են այո, Հայկ Մարությանին, եւ Տիկին Զոհրաբյանը մեջբերեմ նրա խոսքը Տիվանվանեցյան նման արտահայտություն արեց, որ քանի որ ազգային անվտանգության ծառայությունը ունի լիազորություն գաղտնա լսելու, թող լսի եւ իմանա, թե ովքեր են այդ մարտի ովքեր զանգարում։ Ազգային անվտանգության ծառայությունները կատարում է իր աշխատանքները մշտապես իր լիազորությունների շրջանակներում, եւ ազգային անվտանգության ծառայությունը չպետք է բարձրաձայնի իր կատարված աշխատանքների մասին։ Հավատացած եղեք, եթե ազգային անվտանգության ծառայությունը ստանա որևէ ահազանգ, որը հիմք կտա իրականացնել համապատասխան միջոցառումներ եւ մարդկանց օրենքի շրջանակներում պատասխանատվության ենթարկել, վստահ եղեք, որ մենք դա կանենք առանց մի ռոպե մտածելու եւ առանց մի ռոպե հապաղելու, եւ հավաստիացնում եմ, որ կապ չունի դա կլինի այս կամ այն թեկնածուի կողմնակիցները կամ այս կամ այն քաղաքական ուժի կողմնակիցները, եթե կլինի մարդկանց խումբ, որը կխախտի օրենքը, միանշանակ կկրի իր պատիժ։ Պարոն Վանեցյան, թեկնածուներից մեկը ահազանգել է, դա հիմք չի բանալու։ Ահազ, ուրեմն լսեք, այդ գործառույթները դրված են ոստիկանության վրա, ազգային անվտանգության ծառայությունը երբևիցե չպետք է իմ կարծիքով խառնվի ընտրական պրոցեսի մեջ, եւ եթե մեր ոստիկանությունը աշխատում է, եւ ես չեմ կարծում, որ պետք է մենք միջամտենք, եթե թույլ կտաք ես գնամ ընտրեմ, հետո էլի։